Ղազախստան պաշտոնական այցի շրջանակում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանն այցելել է քաղաքական բռնաճնշումների և տոտալիտարիզմի զոհերի թանգարան ու հուշահամալիր, Ալժիր, հայրենիքի դավաճանների կանանց Ակմոլինսկի ճամբար։ Նախարար Միրզոյանը ծանոթացել է թանգարան-հուշահամալիրի նշումներին, որոնք ներկայացնում են 1930-ից 50 թվականների ԽՍՀՄ բռնաճնշումների արդյունքում Ղազախստանի Ակմոլ գյուղ, նախկինում Մալինովկա, աքսորված կանանց պատմությունն ու դեպքերը։ Ըստ թանգարանի տվյալների, նրանց շրջանում եղել են նաև շուրջ 80 հայ կանայք։ Նախարար Միրզոյանը ծաղիկներ է զետեղել հուշահամալիրի տարածքում տեղադրված հայ կանանց հիշատակին նվիրված հուշակոթողին և խաչքարին։